Բարսելոնի ֆրանսիական կայարան երկաթուղային կանգառում վթարի հետևանքով տուժել է 57 մարդ։ Այս մասին հայտնել է քաղաքապետ Ադա Կոլաուն։ Նշվում է, որ լուրջ վթարի հետևանքով տուժածներից միայն մեկն է գտնվում ծանր վիճակում։ Տուժածներից 19-ի վիճակը միջին ծանրության է, մյուսներին վնասվածքները աննշան են։ Նշվում է, որ մերս քաղաքային գնացքը դիմային մասով հարվածել է պատնեշային հարթակին։ Նախնական տվյալներով տարագոնից ժամանման պահին մեքենավարը չի կարողացել արգելակել, ինչի հետևանքով գնացքը բախվել է արգելապատնեշին։ Միջքաղաքային գնացքը դուրս է եկել տարագոնա նահանգի Սանտ Վինսենտ դե Կալդերաս կայարանից և վթարվել Բարսելոնում։ Երկաթուղային ընկերությունից հայտնել են, դեռ չեն մեկնաբանում վթարը, առաջնահերթ խնդիրը մարդկանց օգնություն ցուցաբերելն է։ Դեպքի վայրը ժամանել շտաբօգնության 6 մեքենա։ Միջադեպը հետաքննվում է։ Վերջնական թիվը տուժածների 57 է, մարդկանց մեծ մասը բարեբախտաբար չի տուժել։ Սա չափազանց լուրջ վթար է, միայն մեկ մարդ ծանր վիրավորվել է։ Հետևելու ենք նրա առողջական վիճակին, ասել է քաղաքապետ Ադա Կոլաուն։ Քաղաքապետը երախտագիտություն է հայտնել հրշեջներին, ոստիկանությանը, բժիշկներին օպերատիվ աշխատանքի համար։